Վիվարո Էքսպրեսի համեցիչ, մինչև 200% հետ քաշիր։ Բալիս։ Իրեք վիրավորա, չէ։ Բա Ja,
Կլե հետ աղպես։ Սաղկեն էլ հետ ռեկլամ կլնի էլ է։ Մթամ լավ բանա միատ ռեկլամ անում։
Կրուզավիկը։ Bokani. Ռեսոնալ հելնի ավելեր։ Հանում է, չէ։ Ասա որ ստեղակային։ Հա, այդտեղ էլի, հա, ճիշտ է։ Yok ha, kırktı mı? Şu sen çabeli harmara. Դեմից ես քաշում։ Դեմից ա քաշում։ Հա, դեմից ոնդա քաշում։ Ժողովուրդ տեսքումի վրա կանգնեք մի քիչ։ Բայց քո բացվի է դի։ Ճակում լատրի համարա։ Էսա։ Էսա, ասա համարուտ է, բայց սա քիչ լատա է, հա, ամենը։ Ամեն։ Բայց քա շապի ան։ Զգուշ, ձերը դա զգուշ։ Լավ, լավ։ Այսի կարևոր բան է, գիտես, չէ։ Բախումից հետո բան է։
Այս բանը ես Ortaki tegani. Nasıl yaptın da sen kendini sen kurdun? Ne yaptın? Ne yani sırtın kurdun ha da? Ne sayesinde yani aklını sırtın? Karşı kurdun. Հետելիք բանը չի լինի, որ փախած դնի, ինչի՞